մետեղ եմ պարելու, ստեղ եմ էլ բարի երեկո։ Հարց։ Հարցս ուղղված է Ցալկի շրջանի իրա սոխուգի մեջից նոր գլուխը նոր թեթև դուրս է հանել այդ պուծուր մազերին։ Պատասխանեք, խնդրեմ, մաքսիմում կարճ, կոնկրետ։ Դուք ձեր մարմնի որ տեխնիկական անցքից եք հանել այդ միտքը, որ մենք Ռուսաստանի ապրողներս կամ դսի вообще ապրողներս իրավունք չունենք խառնվելու Հայաստանի Հանրապետության գործերի մեջ, կամ ինչ-որ մի հատ խորհուրդ տանք, կամ ինչ-որ մի հատ մասնակցենք մեկ բանի, դեմ եղնենք այս շիզոֆրենիային, օտակատիլային ճանապարհով փոխանցվող, էլի։ Այդ մի հարցից պատասխանեք, մաքսիմում ցիվիլնի, որտեվ կմտնի մոր մշկեն եմ, հանկարծ մեկը հավայի բան գրեց։ Նայեք, заранее կսեմ, հարց եմ տվել, խնդրեմ, իմ հարցից պատասխանեք։ Դուք, էլի կկրկնեմ, ձեր մարմնի որ ծագալակից եք հանել այդ միտքը, որ մենք ստեղի ապրողներս իրավունք չունենք ինչ-որ բանի խառնվենք, դուք հեռվից մի խառնվեք։ Իա, լուրջ, իրոք։ Թողնանք տակ, ում տակ, Ադրբեջանին, մտածեք կորա չէ, Արցախն էլ էր Հայաստան, Ջերմուկից էլ պիտի դուրս գային։ Էլ ինչ ասեմ, ինչ ուզես կրնամ ասեմ, պես թվարկեմ։ Այդ հարցից պատասխանեք, իսկ մնացած սաղ ընկերների, սաղ ինձ ճանաչողներին, ով կուզե եղնի ախպեր, եթե դու ինձ ճանաչես, կը իմ հետ ես գոնե մեր րոպեմ կյանք ունես ապրած, ես քեզի կխնդրեմ, գնա ընտրության, կալշկետ դիր 15 համարի դեմը, հմի այդ ձեր հարճակ, փարճակ դվիժենիների ժամանակը չէ։ Երկուսկու կան կլցվին, հայատից հայատ օրա ձեր քրերի ու մերերի կամ կնգտանցը գնային, կելնեիք, գիտեմ կսարկեիք, կինո կսարկեիք, մարդ կսպանեիք։ Ադրբեջանցուն չեք կրնանա հեշ բան ասեք։ Ելեք գնացեք ընտրության, ընտրեք 15-ը։ Տոկ կուսակցություն, Վարտան Ղուկասյան։ Единственный մարդը, որ տղավարի սկան ժամանակ ինչ ասե, երել է։ Ոչ թե բոզի տղա Փաշինյանի պես։ Հա, не побоюсь этого слова։ Բոզի տղա Փաշինյանի պես։ Ու մետեղ եմ կու կարող կմտածեմ, կսեմ, պես կուզենամ մեկ-մեկ, գիտես, ասենք, եթե դոգը պիտի չանցնի, եթե դոգը պիտի չանցնի, ուրեմն թող անցնի Փաշինյանը։ Գնացեք, հա, ուրեմն թող անցնի Փաշինյանը, եթե պիտի դոգը չանցնի, ուրիշ հեշ մարդ, դոնք էլ եկել են, էլի ախպեր իրանց եղած չեղածները պահեն, որ ձեռների չառնեն, բայց Փաշինյանն էլ որ սկսե պարկասնելու եմ ասֆալտներին, չակուշ կուզեր տվինք, չգիտեմ ինչ կուզեր տվինք, մի տապոր կուզե, մանդատ կուզե, տվեք, տվեք մի հատ եմ գանձ էզի ձեր տան մեջ ադրբեջանցոնք են բանից են, ախպեր ջան, Աստված ոչ են է, ով որ կուզե այդպես բան եղնի, թող, ես անես չեմ սիրետան, բայց սատկի, ով որ կուզե այդպես բան եղնի։ Բայց ով էլ որ կմտածի, որ այդպես բան չի եղնի ու պիտի ընկեր տա Փաշինյանին ձեն տա, որովհետև Հայաստանը պիտի լավ ապրի, լավ կապրիկ։ Էլի գրել եմ, չէ, այնտեղ դրած է։ Интернет помнит всё, ինչ կոմանդիրոքս է։ Լավ կարող կերեք, որ տռեք գազ ունենաք, որովհետև մենք մեր գազն ենք ունենալու։ Ում հոր ոռով չգիտեմ, ադրբեջանցու գազը պիտի վառեք, ադրբեջանցու գազը վառեք, փողը տվեք ադրբեջանցուն, որ ինքն էլ սնարյադ առնի գցե մեր երեխեքի վրա։ Կուզենայի 18 պլյուս ենեի կոնկրետնի, են սրտիցս եղած, չնայած որ սրտիս, մտքիս, լեզվիս եղած է, ես բացատրեմ ինչ ձևի գենետիկորեն ես կզզվեմ այդ մարդուց, կարող է ձեր սիրտը խառնը։ Նոր համար է ձեզի կսեմ, գնացեք, ձեզի շատ կխնդրեմ, գնացեք, ձեր ընտրությունը կատարեք, ձեր կալուշկեն դրեք 15-ի դեմ, միակ մարդն է, որը իր ասածներին տեր է կանգնես կան ժամանակ, ու միակ մարդն է, որը ես իրան կվստահեմ, որը դիշ կուզեք խոսացեք, որը դիշ կուզեք մտածեք, Ինչ պիտի կռնանային է, աղբեր չի գա, դժվար էլ իրան թողեն գա։ Իրան բռնել են զուտ դոր համար, որ հիմի ինքը չկռնանար կար։ Բե ինչի համար է։ Դուք կմտածեիք, որ տոգը հիմի դուս է եղնիր, բերդը նստած չեղնիր, այդ ճամբարը, ինչը ինքը կսե, համակենտրոնացման։ Ասենք ինչ կմտածեք, ռեյտինգն ինչքան կեղնի։ Մի օր ինքը ընդեղ է ռեյտինգը սպես է, որ դուսն է եղնիր, ինչ կեղնիր։ Գնացեք, մի աղբոր պես, մի հավայի բաներ հետևից մի կնկեք, ես է ձեզի խնդրեմ գ, որպես ձեր արյունակիցը, որպես հայ։ Գնացեք, աղբեր ջան, ընտրեք այդ մարդուն, ու հաստատ կտեսնեք, որ ամեն ինչ լավ կեղնի։ Եթե չէ, կդրեք պայեքսիկ։ Որ ընձի իմ խաթր գնացած ընտրած մարդիկ, եկուս մյուս օր էս ամեն ինչ ընձի պրիդյավի տնեք։ Սե կարու ջան, բան խոստովիր չեղավ։ Ես ձեզի մենակ մի բան եմ խոսք կու տամ էս ամեն ինչի շուրջ ու վերաբերյալ։ Արևային Հայաստան։ Գնացեք, գնացեք, աղբեր, ընտրության։ Ով ինչ կսե աղբերը առածա բանը, հա, բա առած է, դուք էլ աղբեր ջան, ես օրինակ, ասենք, չէ, մարդու չեմ ուզե վիրավորեմ, կարող է մարդիկ կարիքից ելնել, ովքեր են դա ամեն ինչը, բայց ես օրինակ փող վերցնել էր տալ ընտրելը, այդ տվյալ անձը ինձ համար կդառնա տրասի վրա է ամենայն սիֆիլիստիկ են տրիպերախառը պուտանկից ավելի ոռի մարդ։ Ես պես կմտածեմ։ Գնացեք տվեք ձեր ձայնը, որ ձեր ձայնի տեղը ուրիշի ձայնը չդնեն։ Այդքան բան։